Hanımın bolalık gidek. Ben met kanki meş mer problemleri meç boş mi ban çipok ve. Ond for mi tari yukes araç. Yegel ek tun tem kurçrat. Hakastakani pastatsi hakastakani karkavichakum. Haytvat. Martin michev esor eli me kanki meç boş mi ban çipok ve. Boş mi popoksun çi yegel. Mer işkanutçunları, Hayastani Hanrapetutsan işkanutçunları, Artsakhi Hanrapetutsan işkanutçunları, մեզ օրերով, ամիսներով, մին տարի բերել են հասցրել այն աստիճան, որ մենք արդեն ստիպված ենք եղել, որ պետք է արդեն դիմենք միջազգային կառույցներին, այսինքն մենք ու դու բոլորդ գիտեք, որ դիմել ենք Ֆրանսիայի Հանրապետության նախագահ պարոն Էմանուել Մակրոնին և ստացել ենք մեր նամակի պատասխանը, մեր նամակի պատասխանը մեզ տվել են Ֆրանսիայի արտգործնախարարի մակարդակում, հարգելի հայրենակիցներ, ոնց գիտեք, ես որ մենք հասել ենք, մեզ բերել են հասել այն իրավիճակի, որ մեզ ուրիշ ելք չունենք, քան էլի նորից Ֆրանսիայի Հանրապետությունից ապաստան խնդրենք, հումանիտար ապաստան, էսա, ես որ բոլորը գիտեք, որ առաջնահերթությունը մեր բնակարանային հարցերն է, բայց բնակարանային հարցերի լուծում մեր իշխանությունները չեն տալիս, բազմիցս անգամ մենք դիմել ենք մեր իշխանությունների միջև, որ մեր բնակարանների հարցի լուծում տալը մեզ օգնեք գոնե Հայաստանի Հանրապետությունում տարենան ժամանակավոր ապրենք, մինչև մեր բնակարանները հարցը գլուցեք, մենք հետ կվերադառնանք Արցախի Հանրապետություն։ Այսօր չկա, այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունները արտգործնախարարի մակարդակով արդեն ասում են, որ Արցախը տարածքային խնդիր չկա, Արցախի խնդիրը մենակ իրավական, մենակ իրավական խնդիրը, այսինքն այսօր արդեն մեզ մեր Հայաստանի Հանրապետության իշխանությունները ասում են, որ Արցախի Հանրապետությունում, այսինքն Արցախի Հանրապետությունը իմ կարծիքով, Արցախի Հանրապետությունը դա Ադրբեջանի մասն է, մենակ մնում է այդ գործընթացները, այսպես ասած, տանեն վերջնական փուլին հասցնեն։ Ժողովուրդ, դուք համաձայն եք Ադրբեջանի կազմում ապրեք։ Ժողովուրդ, Ադրբեջանի կազմում ապրելու եք դուք։ Ոչ մեկ ձեր չենք ուզում, ու մենք խնդրում ենք մեր Հայաստանի Հանրապետության իշխանություններից առանց մեր կարծիքը հարցնելու մերտեղ որոշում չկայացնեն, չեն կարող բանակցեն, թող չբանակցեն, թող ասեն մենք չենք բանակցում Արցախի հարցի շուրջ, ոչ թե ղեկավար ասում է Հայաստանի Հանրապետության վարչապետը ասում է, ես Հայաստանի Հանրապետության անունից եմ բանակցում Արցախի հարցի շուրջ, այսինքն Արցախի Հանրապետության իշխանությունները պետք է բանակցեն Արցախի հարցի շուրջ, հանձինս Արայիկ Հարությունյանի, իսկ Ադրբեջանի Հանրապետությունը Արցախի Հանրապետությունը ընդհանրապես տենց բան ինքը չի ճանաչում։ Այսա ժողովուրդ, այսօր մենք հայտնվել ենք այս իրավիճակին, այսօր մենք հայտնվել ենք հումանիտար աղետի առաջ, այսօր բոլորս արդեն գիտենք, որ ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով Հայաստանի Հանրապետությունը ինչ է կատարում, ասենքն այդ մեր բնակարաններից, որ գալիս են ասում, բնակարաններից դուրս եկեք, բնակարանը ծախում ենք, կամ բնակարանը տալիս ենք ուրիշի, կամ չգիտեմ, մեր ձևի հարցերի, այս ձևի խնդիրների առաջ ենք տալիս։ Հարգելի հայրենակիցներ, այսա ես նամակի զուտ բովանդակությունը, կկարդամ, դիտեմ ուզում եմ նաև նշեմ, որ այսօր Արցախի Հանրապետությունը, մեր Արցախի ժողովուրդը դեկտարում են գոյատևել Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերի շուրի, որը որ մենք պետք է սա ֆիքսենք, այսինքն եթե այսօր Ռուսաստանի Դաշնությունը խաղապահ ուժերը չգտնվեն Արցախում, Արցախի Հանրապետությունում մի մարդ չի մնալու։ Համաձայն եք ձեր ժողովուրդ, համաձայն եք, որովհետև ես կկարդամ նամակի բովանդակությունը, որպեսզի բոլորին հասանելի լինի, ինչ նամակ ենք փոխանցում, որ նամակը կփորձենք փոխանցենք դեսպանատանը, նամակը ուղորդված է դեսպանին, դիկին այն լյուրոնի։ Ձեզ ենք դիմում ադրբեջանադրական ագրեսիայի հետևանքով սեպտեմբերի 27-ին սարսափազդեց պատերազմի արդյունքում բռնի տեղահանված անօթևան մնացած փաստացի փախստականի կարգավիճակում հայտնված
Արցախի հանրապետության հադրուտի եւ Շուշիի շրջանի բնակիչները։ Այսօր հադրուտի շրջանը ամբողջությամբ եւ Շուշիի շրջանի մեծ մասը բռնազավթված է ադրբեջանական որոշակախմբերի կողմից։ Այդ շրջանների բնակիչների մեծ մասը ստիպված ժամանակավոր ապաստանել են Հայաստանի Հանրապետությունում։ Մինչև այսօր անորոշ է մնում Արցախի Հանրապետության կարգավիճակը եւ արցախցիների ճակատագիրը։ Դեմելով ձեզ, խնդրում ենք ձեր լիազորությունների շրջանակում իրականացնել հետևյալ գործողությունները։ Դեֆակտո Արցախի Հանրապետության դե յուրե ճանաչումը Ֆրանսիայի Հանրապետության կողմից առաջի կետը է դա։ Երկրորդը՝ ԵԱԿ-ը Միսկի խմբի Ֆրանսիայի անմալախակաների լիարժեք մասնակցությունը Լեռնային Ղարաբաղի գործընթացների բանակցության գործընթացներում։ 2021 թվականի հոկտեմբերի 26-ին մեր համայնքի բնակիչներով դիմել ենք Ֆրանսիայի Հանրապետության նախագահ պարոն Էմանուել Մակրոնին, խնդրելով նրան Ֆրանսիայի Տրան եւ Ֆրանսիայի ժողովրդից տրամադրել մեծ հումանիտար ապաստան Ֆրանսիայի Հանրապետությունում։ 2022 թվականի հետրվարի 7-ին մեզ Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի դեսպանատունից փոխանցել են մեր նամակի պատասխանը, որը եղել է Ֆրանսիայի Հանրապետության արտաքին գործերի նախարար պարոն Ժան Իվ Լեդրենի կողմից։ Մենք մեր խորին շնորհակալություն ենք հայտնում Ֆրանսիայի Հանրապետության ժողովրդին, անձինս Ֆրանսիայի նախագահի պարոն Էմանուել Մակրոնին, արյունահեղ այդ հակամարտության ժամանակ եւ դրանից հետո մեզ հումանիտար եւ մարդասիրական օգնություն ցուցաբերելու համար։ Ինչ վերաբերում է մեր խնդրանքը մեզ Ֆրանսիայի Հանրապետությունում հումանիտար ապաստան տրամադրելու, ապա մեր խնդրանքը մնում է նույնը, քանի որ այսօր Արցախի Հանրապետության հադրուտ եւ Շուշիի փախստականները հայտնվել են հումանիտար աղետի առաջ։ Մեր ներկայացրած խնդիրը Ֆրանսիայի արտգործնախարար պարոն Ժան Իվ Լեդրենը առաջարկել է մեզ կապ հաստատել Ֆրանսիայի դեսպանատության հետ։ Մեզ Ֆրանսիա Հանրապետությունում հումանիտար ապաստան տրամադրելու հայցում։ Հարգաժան դեսպանատին Անլուեն, խնդրում ենք ձեզ կազմակերպել հանդիպում հադրուտի հասարակական կազմակերպություն նախագահ պարոն Լևոն Հայրյանի, Շուշիի հայրենակցական միություն կազմակերպություն նախագահ պարոն Աշոտ Հարությունյանին, ինչպես նաև հադրուտ համայնքի ներկայացուցիչ պարոն Արտավազ Ստեփանյանին, Արտավազը ես եմ, որպես իմանալ։ Մեր խնդրանքը եւ հարցերը համատեղ քննարկելու նպատակով, հասկանալի է, չէ՞, նամակի նպատակը ժողովուրդ։ Նամակը թարգմանած է ֆրանսերեն, նույնպես հայերեն տարբերակով, ես ա նամակը։ Նույնպես այնա Կարվաճարի շրջանի մեր բնակիչների կողմից կստեն նամակ, ես նամակը ես ամենք։ Մենք անենք համապատասխան ձևով, կփոխանցենք համապատասխան տեղը։ Այսքանը։